անել։ Մելանիային տարբեր ենք, չէ՞, Մոնիկայից, քույրիկներ են հարազատ։ Հիմա, Մելանիա ջան, խնդրում եմ, ներկայացրու քո սիրելի զբաղմունքները, ինչով ես սիրում զբաղվել։ Պլաստիլինով ու Ներկով աշխատել ես սիրում, այսինքն նկարչություն ես սիրում և ծեփ ես սիրում, չէ՞։ Ահա, դե ուրեմն, ծանոթանանք հիմա մեր ընկեր Էլիզայի հետ, որ այդպես է։ Ինքը կներկայացնի իր Ես մասնագիտական ընկեր Էլիզան եմ։ Ես ձեզ սովորեցնում եմ այստեղ նկարչություն։ Չնայած ընկեր Աննայի հետ էլ կծանոթանաք, մենք միասին սովորեցնում ենք ձեզ նկարչություն, բայց նաև քանի որ դու սիրում ես պլաստիլինով աշխատել, ես ձեզ սովորեցնում եմ կավագործություն և կավով աշխատելու ենք մենք։ Կավով աշխատել եք երբևէ։ Ինքը արտ թերապիա է համարվում, հանգստացնող հատկություն ունի կավը և կարող եք հետաքրքիր իրեր պատրաստել։ Այսօր էլ մենք անել ենք կավագործություն, դա կլինի անակնկալ, թե ինչ եք պատրաստելու։ Այո։ Տանեմ մեր թելը դեպի Հասմիկը, Հասմիկն էլ է մեր նոր մասնակիցներից, չէ՞։ Հասմիկ ջան, ներկայացրու քեզ, քանի տարեկան ես, Էդուարդ, չենք խոսում, լսում եք։ Հասմիկ ջան, քանի տարեկան ես։ 5 տարեկան ես, դպրոց։ Դպրոց չես գնում, շատ լավ։ Ինչ նախասիրություններ ունես, ինչ ես ազատ ժամանակ սիրում անել։ Նկարել, երգել, պարել, աղջիկները ինչ են սիրում անել։ Ահա, շատ լավ, նկարչություն սիրում ես, Հասմիկ ջան։ Հա, իսկ կարդալ, հա, կարդալ ասեցինք, չգիտեմ։ Իսկ էլ ինչ նախասիրություններ ունես, ինչ խաղեր ես սիրում խաղալ։ Բակային խաղեր սիրում ես։ Հա, բակում հաճախ ես լինում։ Մենք բակային խաղեր շատ-շատ ենք ունենալու, ունենալու ենք սպորտային ձևեր, մրցույթներ, ուղղակի խաղեր նաև, հա։ Բակերում երեխաները, չգիտեմ, շատ են խաղում, քիչ են խաղում, իսկ թվում է, որ երեխաները բակ քիչ են իջնում։ Այդպես է, թե չէ։ Հա, չէ։ Այնքան էլ համաձայն չենք։ Շատ լավ։ Ուրեմն, թելը փոխանցեմ Մարինային, այսպես կապեմ, նայեմ աղջիկ։ Մարինային ծանոթացեք երեխաներ, Մարինան մեր նախորդ խմբից է, բազմաթիվ տաղանդներ ունի, տաղանդաշատ աղջիկ է, երգում է, պարում է։ Մարինային մի հատ ուշադիր նայեք, որ հիշեք, հա, մեր աղջիկները բոլորն էլ տաղանդաշատ, տղաներն էլ չասեմ, բայց աղջիկներս մի օր ամեն տեղ իրենք իրենց շատ գեղեցիկ դրսևորում են։ Եկեք ընկեր Կարենեին հետ էլ ծանոթանանք։ Ողջույն, ուրախ, սիրով ընդունում ենք բոլորին, նոր մասնակիցներին։ Ես ընկեր Կարենեն եմ, նկարչության մասնագետ, այստեղ նկարելու ենք, սովորելու ենք նկարել, հուսամ բոլորդ էլ սիրում եք, չէ՞, նկարել, ահա, էդ են մասնագիտություններից մեկն է, որ գրեթե բոլորին գրավում է։ Սովորելու ենք միասին աշխատել գույների հետ ու սովորելու ենք նկարել այն, ինչը դուք ուզում եք սովորել նկարել։